2026 թվականի փետրվարին Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսը կայցելի Հայաստան։ Սա պարզապես բարձր մակարդակի հերթական սովորական այց չէ, սա փաստ է, որ Վաշինգտոնն արագ անցնում է օգոստոսի 8-ի պայմանավորվածությունների գործարկմանը։ Այսպիսի այցերն արժեքավոր են կոնկրետությամբ, ուստի Հայաստանը պարտավոր է հանդես գալ հստակ չափելի փաթեթով։ Առաջինը ներդրումային նախագծեր ՏՐԻՊ-ի ենթակառուցվածքների համար՝ ճանապարհ, լոգիստիկ կենտրոններ, պահեստավորում, բեռնափոխադրում, ապահովագրություն, սպասարկող տնտեսություն և այլն։ Երկրորդը սահմանային և մաքսային կարողությունների արագ արդիականացում, թվայնացում, կիբերպաշտպանություն, բեռնափոխադրումների վերահսկելիություն։ Եվ երրորդը իրավական երաշխիքներ՝ թափանցիկ պայմանագրեր, անկախ վերահսկողություն, ռիսկերի կանխարգելում, ներդրողի և պետության շահի հավասարակշռված պաշտպանություն։ Ամերիկյան ներգրավվածությունը առհասարակ այս մեծ նախագծում Հայաստանի համար բացառիկ հնարավորություն է դառնալու կապի, վստահության և անվտանգության հանգույց։ Դրան միանշանակ հնարավոր է հասնել կարգապահությամբ, արհեստավարժությամբ և պետական շահը պաշտպանող կոնկրետությամբ։ Միացյալ Նահանգների նախագահի այս պատմական այցի գլխավոր արդյունքը պետք է լինի ոչ միայն ծրագրերի մեկնարկը, այլև այն ուղերձը, որը նախևառաջ պետք է հնչի նրա կողմից Հայաստանի քաղաքացիներին։ Մեր անկախությունն ու ինքնիշխանությունը պարզապես հռչակված գաղափարներ չեն, այլ պաշտպանվող ռազմավարական ընտրություն, այդ թվում՝ ի դեմս Միացյալ Նահանգների։ Այդ ընտրությունն ունի իրական գործընկերներ, գործիքներ ու չափելի աջակցություն, անվտանգություն, ներդրումներ և կայուն զարգացում ապահովելու և խորացնելու համար։